Տեղական իշխանով պատրաստելու ենք բաստուրմա, բաստուրմաչոներ ջան։ Մենք ունենք այսպիսի կտորներ, շատ սիրուն ֆիլեներ են, գնելուց մենք վերցրել ենք արդեն թույլ աղադրված։ Հիմա կբաժանենք երկու մասի, այս մեջտեղից մենք կկտրենք, ահա ինքը շատ սիրուն ֆիլե է, եւ երկրորդը։ Բաստուրմաչոներ ջան, բաստուրմաչոներ ջան, բաստուրմաչոներ ջան, բաստուրմաչոներ ջան։ Հիմա կատարում ենք աղադրումը։ Մենք ունենք այստեղ ծիտրոն, կարմիր բիբար, փոշի սխտոր եւ աղ, խոշոր աղ։ Լցնում ենք աղը սկզբից տակը, համեմունքները խառնում ենք սկզբից։ Բաստուրմաչոներ ջան, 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 Բոլոր համեմունքները խառնեցինք իրար հետ, աղադրումը կատարեցինք շատ ճիշտ։ Քանի դեռ ձուկը մեր թույլ աղադրված էր, տեղական իշխանը, մենք աղի մեջ կպահենք 5 օր։ 5 օրից կհանենք, կլվանանք եւ կդնենք պրես։